Առաջընթաց կա բանակցային գործընթացում, այսօր հայտարարել է ուժահայրենյաց կուսակցության նախագահ Տիգրան Արզակյանը հայլուրի թղթակցի հետ զրույցում։ Նա շոկային բացահայտումներ է արել Նիկոլ Փաշինյանի և արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ հանդիպումներից։ Թեևս Արզակյանի ներքին պայմանավորվածություն կա, որ խոսակցությունը Փաշինյանի սենյակում կմնա, Արզակյանը վարչապետի թույլտվությունն է ստացել իր հարցերի պատասխանները բարձրաձայնելու համար։ Պատմել է, թե ինչերի միջով են անցնում քաղաքական գործիչները վարչապետի հետ հանդիպումից առաջ։ Բայց մենակ շորերը վրայցի չեն հանում, ինչ կա մոտիցդ վերցնան։ Հեռախոս, գրիչ, այնտեղ ժամացույց։ Բայց գրիչով կարող են նշվել։ Թղթից գրիչ են մեզ տալիս։ Ակնոցներն ամեկ էլ տեսնա զանգ տալիս, ակնոցից են վախենում։